Կներկայացնեմ ձեզ ցավահազատազրկվածների պատմական պայմանների վերաբերյալները հենց իրենց իսկ ցմահների կողմից իրականացված ուսումնասիրությունների արդյունքների հիման վրա։ Այսինքն սա մի զեկույց է, որ ցմահազատազրկվածներն են կազմել, և ազնուին ասած այս մենք այս առաջարկությունների փաթեթը արդեն իսկ ներկայացրել ենք արտադրության նախարարին դեռևս 2 ամիս առաջ։ Ցավոք իհարկե մինչ այժմ մենք որևէ արձագանք չունենք, թե ինչ հապարվել կամ ինչ է որոշվել արվելու այդ ուղղությամբ, բայց սա առաջին հնարավորությունն է, որը կհրապարականեցի ցմահների տեսակետը իրենց խնդիրների վերաբերյալ, սա ունիկալ երևույթ է իմ կարծիքով, և որոշ հարցերին ուղղակի բավականն է, ասեմ, ծավալուն ուրեմն զեկույց է, մոտ 27 էջանի, բայց ես կանդրադառնում եմ ավելի շուտ առաջարկներին, որի հիման վրա կամ որի միջոցով ձեզ համար հասկանալի կլինի ցմահ ազատազրկվածների նաև խնդիրները։ Նախ ցմահները գտնում են, որ պետք է ցմահ դատապարտյալները ոչ թե ենթարկվեն, դուբարաշեն հրակատարական հիմնարկի պետին, այլ պետք է ընդհանրապես առանձին ուրեմն ստորաբաժանում լինի, ուղղակի ենթակայության նույնիսկ հրակատարական բաշխության, այսինքն ինքը ցմահ ազատազրկվածները պետք է ունենան առանձին ուրեմն հրակատարական հիմնարկ։ Պատշաճին են ենթադրում, ասում եմ, դեռ ուղղակիորեն դրանք հրակատարական բաշխության պետի վերահսկողության տակ։ Նրանք լուրջ խնդիրներ ունեն, այսինքն տեսեք, գերբեռնվածության խնդիրը ասել է նաև ցմահ ազատազրկվածների վրա, և օրինակ ծամաված 4 հոգի պետք է լինեն մեկտոցում, բայց ցավոք սրտի արդեն առանձին հարցեր կան, որ 5 հոգի են մնում, և որը հատկապես այս մարդկանց նման ուրեմն հեռանկար, այսինքն ունեցող մարդկանց համար շատ ավելի ուրեմն համատեղության և այդ բնույթի խնդիրների տեսակետից լրացուցիչ խնդիրներ առաջացնում։ Նրանք բավական լուրջ խնդիր են տեսնում զբոսանքի հետ կապված առումներով, այսինքն օրենքով սահմանված ամենօրյա 1 ժամյա զբոսանքի հնարավորությունը ձեռքված են, շաբաթական, այսինքն 7 անգամ պետք է լինի օրը, եթե 1 ժամ, հաշվարկով իրենք ներկացնում, որ 2.5 ժամ ընդհանրապես զբոսանքի հնարավորությունը։ ցմահ դատապարտվածները գտնում են, որ արտաքին աշխարհի հետ կապի հետ կապված լուրջ խնդիրներ կան, և հեռախոսազանգերի օգնելուց, այսինքն հեռախոսից օգնելու հետ կապված, և նամակագրության հետ կապված, ուղղակի նշում ենք հերակրումության հասկը։ Մեկ հարց է, որ պաստորեն օրենքով սահմանված հնարավորություններից նույնպես շատ քիչ են օգնում հեռախոսից օգնելու, և դա հիմնականում կարող են իրականացնել այդ տաքսատումներից, հանրային այդ հեռախոսահապարատներից օգնելու, և միայն այն դեպքում, եթե հարազատների կողմից համապատասխան այդ քարտը տրամադրվում է։ Իսկ ավելի ուրեմն սոցիալապես խոսելի խավի ներկայացնենք, ամենից զրկվում են այդ հեռախոսից օգնելու հնարավորությունից։ Մյուս խնդիրը դա առողջական խնդիրներն է, ուրեմն ցմահ դատապարտվածների կարծիքով, ասենք 1 օրը իրենց առողջության հետ կապված 1.5 օրվա ազդեցություն ունի, առողջական խնդիր, այսինքն իրենց ցեղացման հետ կապված, ուրեմն մենք գիտենք, որ հրակատարական համակարգում լուրջ խնդիր է առողջական խնդիրը ընդհանրապես բոլոր դատապարտյալների համար, և ցմահները առանձնապես ուշադրություն են դարձնում այն հանգամանքին, որ դատապարտյալների հիվանդանոց տեղափոխելու գործընթացը իրենց դեպքում շատ ավելի դժվարացված է, այսինքն մենք գիտենք, որ ընդհանրապես դժվար է տեղափոխումը, բայց ցմահների դեպքում առավելապես դժվարացված է, և շատ սովորաբար պրակտիկայի տեսակից շատ կարճ ժամանակում են թույլ տալիս, որ ցմահներին դատապարտյալների հիվանդանոցում ուրեմն պահեն, այսինքն բուժման համար անհրաժեշտ ժամանակակից նույնպես բավական քիչ է։ ցմահները գտնում են, որ առողջական վիճակի ուրեմն ուղղությամբ կանխարգելման, բժշկական կանխարգելման, ախտորոշման այդ մեթոդիկաները ընդհանրապես բացակայում են, դրա համար միշտ գործ են ունենում արդեն ծանր վիճակի հետ, առողջական ծանր վիճակի խնդիրների հետ, և եթե լիներ կանխարգելիչ որոշակի համակարգ, ապա այդ վիճակը չէր լինի։ Լուրջ խնդիր է նաև նրանց այսպես կոչված թոշակավորման խնդիրը,
հա, որ այդ մարտիկ ստեցյան ազատազրկման մեջ են, առողջական լուրջ խնդիրներ են լինում եւ պետք է հաշմանդամության կարգ ուրեմն ձեռք բերեն։ Ուրեմն այդ հաշմանդամության կարգի պրոցեդուրան գործընթացը նույնպես բավական ուրեմն չհստակեցված է։ Սննման խնդիրները, սննդի հետ կապված խնդիրները, ազատազրկվածները, մենք գիտենք, որ նույնպես բավական լուրջ խնդիրներ կան, ուսումնասիրությունները խմբի կողմից բազմաթիվ են, սննդի որակի հետ կապված խնդիրներ, բայց նրանք գտնում, որ ավելի քանի օրյան շատ ավելի չգիտեն անորոշ անկետով են մնում, որոշակի հում սննդից օգտվելու հնարավորություն, այսինքն հում սննդից յանխացելու պատրաստելու մասնակցություն, որովհետև դա բավական ինչով է պայմանած, եթե կարճաժամկետ ազատազրկվածների հարազատներն են փոփում սննդի որոշակի պաշարների ապահովում, ապա իրենց դեպքում երկար տարիների ընթացքում հարազատների հետ կապ, այդ սոցիալիզացիայի հետ կապ բավական նվազում է, եւ դուրս է գալիս, որ իրենք ստացած են բավարարել ներքին, ուրեմն այդ տրամադրող սննդով, որի պատրաստված որակը բավական ուրեմն ցածր է, եւ այդ բավական լուրջ խնդիրները իրենց համար։ Ընդհանրապես ծնվող ազատազրկվածները հենց իրենք են զողոքում այսպես ուշադրության սոցիալ-հոգեբանական ծառայության ցածր որակից։ Եթե դա կապված հատկապես պայմանական հավաքագրի, հա, որովհետև եթե նույնիսկ դատապարտյալ մենք պետք է որակում տրվի, թե ինքը ու ուղվել է, թե չի ուղվել, կամ ինչպիսին է նրա բնույթը կամ որակը, ու ասենք թե մարդը կարողացել է եզրակացնել, այդ սոցիալ-հոգեբանական ծառայությունը նրան որակ գտնում են, որ չի տիրապետում որևիցե հստակ գործիքների գնահատելու ացման ազատազրկվածին, եւ ասենք այդ ծառայության որակի բարձրացման լուրջ ուրեմն խնդիր են տեսնում։ Նրանք անդրադարձել են նաեւ համակարգիչներից օգտվելու խնդրին, որպես ոչ միայն ժամանցի կազմակերպման հետ կապված լուրջ խնդիր, որովհետեւ այդ համակարգիչներից օգտվելու միջոցով կարող են նաեւ ինտերնետը, համակարգչային խաղեր, նաև լեզվի իմացություն, որոշակի նաև ծրագրերի տիրապետման հնարավորություններ, եւ սա իրեն գտնում են, որ քերակատողական հիմնարկներ տվյալիքում նվաճանի քերակատողը միայն դերը բախում, ուրեմն պետի կամ համակարգի սուբյեկտիվ մոտեցումներով կարող ընդունել կամ չընդունել, եւ ներչի դեպքում գիտենք, որ Նիկոլ Փաշինյանի հետ կապված արգելվեց, բանից պատմա դատարացել նաև բոլորի վրա, անխտիր բոլորից ուրեմն հավաքել են այդ ուրեմն ընդհանրապես սուբյեկտիվ մոտեցումը ծնա ազատազրկվածների գտնում, որ եթե մեկի նկատմամբ կամ մեկի կողմից լինում է որոշակի զանցան կամ որոշակի խախտում, ապա դա համատարած սովետական դատարակերպով տարածվում է բոլորի վրա, եւ նման արդարով պրակտիկան բավական ուրեմն պետք է դեմ դատարեսի։ Շատ խնդիրներ կան իրենց հետ կապված, իրանք ինչպես արդեն ինստիտուցիան հետ կապված, նրանք էլ են անդրադարձել ծմա ազատազրկված իրենց զեկույցում այդ 20-25 տարով ազատազրկման այդ պատժի տեսակի սահմանման հետ, բայց մինչև հիմա օրակարգում են գտնում նաև այդ 42% այդ համանեման հետ կապված խնդիրը։ Վերջինաշով ես որպեսզի շատ ավելի մանրավարսը չներկայացնեմ, ես կարող եմ ընդհանրապես ասել, որ քանի որ մենք արդեն ներկայացել ենք նախարարություն, ես ուղղակի սա ինտերնետային կամ էլեկտրոնային տարբերակով դու բոլոր դատական միջոցներին ուղարկեմ, որպեսզի դու խնդրանքը պարբերաբար լուսաբանել այս խնդիրները ձեր ուրեմն նյութերում։ Ուղղակի ես ասեմ, որ ծմահները գտնում են, որ պատժիչ, այսինքն քիչ է, որ իրենք ծմազատազրկված են, բայց պայմանները եւ մոտեցումները իրենց նկատմամբ կրկնակի պատժիչ բնույթ ունեն։ Եվ այստեղ արմատական ուրեմն փոփոխությունն է պետք, իրապես ավելի ուրեմն մարդասիրական կամ իրավական հարդ դաշտ տեղափոխելու համար իրանց վիճակը։ Շնորհակալություն։